Չիարի գնացինք, ինչ ա դու ուզում ես տեղ քո պատճառով արյուն թափվի? Նատա ոչ մի տեղ չես գնալու. Ես կգնամ մամայի հետ. Ասում եմ ոչ մի տեղ չես գնալու, մնալու ես տեղ. Ժանի, ճիշտ ասա. Ինչ ես արել? Դու խմած չես, բայց դու սթափել չես. Էլի այդ աղբն ես օգտագործել. Ինչ աղբ? Ինչ ես դենց ագրեսիվ? Չես կարծում, որ պիտի խոսենք? Ես ասելու բան չունեմ. Վատա, որ ամբողջ գիշերը այստեղ անցկացնելուց հետո ինձ ասելիք չունես. Իսկ ինչ ասեմ, միգուցե շնորհակալություն ինձ ժամպես փակի տակ պահելու համար. Տաքա, ես ես չեմ խմում. Տաքա սպասի թո Հովանը. Ես չեմ սպասում. Մամաս իմ համար հովասնում էր ու տալիս էր. Երբ ԴՆԹ-ի պատասխանները առաջին անգամ բացասական եկան, ես դրանք կեղծեցի. Հետո? Բայց նույն այդ արյան անալիզների պատասխանի վրա հիմնվելով, ես կարող եմ ասել, որ ձեր Ադամյանների և Լևոնի միջև այնուամենայնիվ ազգացական կապ կա։ Մոխրոտի երազները այսօր Armenia Premium-ի եթերում։